Հայաստանի անկախության 25-ամյակին նվիրված միջոցառմամբ է հանդես եկել Կապանի համար երկու ավագ դպրոցը։ Դպրոցի հատուկ հյուրերն էին Հադրութի Միքայել Մանվելյանի անվան միջնակարգ դպրոցի սաները, իրենց ուսուցիչների և տնորենի հետ։ Եկել էին միասին տոնելու հայոց երկրի անկախությունը։ Միջոցառումը մեկնարկեց դպրոցի Բաքու նախ ռազմամարզական դաշտում դպրոցի ավագ դասարանների տղաները ցուցադրեցին իրենց ֆիզիկական բարձր պատրաստությունն ու ուժը։ Հանդիսության հաղորդավարները ողջունեցին հյուրերին, հագիրս ներկայացրեցին նորվա խորհուրդն ու կարևորությունը։ Անկախությունը, որքան էլ դժվարին, որքան էլ տտասկապատ լինի, այնուամենայնիվ նախընտրելի է օտարի թեկուզ ամենահեշտալից լծից։ Անկախությունն անստակարգելի է։ Ակնհայտ է, որ հայ ժողովրդի 5000-ամյա պատմությունը ազատության, անկախության, միասնական պետության համար մղված պատերազմների պատմություն է, լի փառայի հաղթանակներով, ինչպես նաև դառը ճակատագրական պարտություններով։ Մարզադաշտում տեղի ունեցած գեղեցիկ շուրջ պարից հետո միջոցառումը տեղափոխվեց դպրոցի դահլիճ։ Այստեղ հայրենասիրական կատարումներով ու արտասանություններով հանդես եկան ինչպես Կապանի համար երկու, այնպես էլ Հադրութի դպրոցի երեխաները։ Սեպտեմբերյան այս օրերին ողջ աշխարհի հայության հայացքը դեպի Մայր Հայաստանն է։ Մեր մայրաքաղաքում և բոլոր համարյա թե քաղաքներում, շենդերում, գյուղերում տոնվում է Հայաստանի երրորդ հանրապետության 25 տարին։ Հրամանատար տարվախ տոնիս։ Հայ հարկ է հոնան։ Անուշ, Անահի։ Չկա, հայրիկ։ Հրամանատարը հետ է Արցախ ու ծառայող Բալեկի սիրած երփի երգեր։ Ես պատրաստ եմ կռվել, ես պատրաստ եմ մատել, ես պատրաստ եմ քեզ ինձանով պահել, միշտ պատրաստ պայքարի հաղթական ու արի, ես կանգնած եմ քո թիկունքի սահմանին։ Ընդունեք հայկական երկրորդ անկախ հանրապետության հինավուրց դիզակ աշխարհային Հադրութ քաղաքի մեծ ու փոքր բոլոր բնակիչների ջերմ ողջուններն ու բարեմաղթանքները Մայր Հայաստանի անկախության 40 դարյա հոբելյանի արթիվ։ Եվ թող այս հանդիպումը ավելի սերտացնի պատմական Հայաստանի երկու մասերի, Արցախի և Սյունիքի դարերից եկող բարեկամությունը։ Բարեկամություն, որ ավելի թրծվեց ու ամրացավ ձեր չքնաղ եղնաշխարհի, հայոց հինավուրց ամրոց Սյունիքի Արցախյան գոյամարտում նահատակված խիզախ ազատամարտիկների սուրբ արյան։ Եվ մեր ու ձեր պարտքն է փայփայել, պահել ու պահպանել այդ բարեկամությունը և այն փոխանցել սերնդեսերում։ Այսպիսով հիմք կդրվի միասնության ու բարեկամության երկու դպրոցների միջև, համոզված են տնորենները։ Այսօրվա մեր այցը ունի ճանաչողական նշանակություն, բայց թերևս այս պահի մեզ համար թի մեկ խնդիրը, որպեսզի մենք միասին տոնենք Հայաստանի Հանրապետության անկախության հռչակման 25-րդ տարեդարձը, ու բնականաբար այս միջոցառումների շրջանակներում մենք նաև ունենք նպատակ, որպեսզի երկու կրթությունների լավագույն փորձի փոխանակման ուղղությամբ եւս քայլեր անենք։ Մենք բարեկամական կապեր ենք հաստատում Հադրութի Միքայել Մանվելյանի անվան դպրոցի կոլեկտիվի հետ, աշակերտական մանկավարժական կոլեկտիվի հետ։ Ուրախ ենք նրանց այստեղ հյուրն կալելու։ Նպատակը սա մի տեսակ կոչ եմ համարում համայն հայության միասնության, արցախահայության հետ, ամբողջ Սփյուռքի հետ, որ հայությունը ունի մեկ հայրենիք, հայությունը ունի Հայաստան, և ամբողջ հայությունը պետք է գիտակցի, որ մեր ուժը մեր միասնության մեջ է։ Գովելի է իմ փաստը, որ Արցախը հանդես ենք մեկ անցած, ընդունում եք մեր մասնիկը, մեր պետության, մեր հողի մի մասնիկը, և ամեն ինչ անում եք, որպեսզի մենք միասին լինենք, և ապացուցենք բոլորին, որ հայ եղել է, կա ու կլինի, և մեր միասնությունը ամեն ինչից ուժեղ է։
ողջ աշխարհը, Եվրոպան եւ բոլոր երկրները տեսնեն, որ Լեռնային Ղարաբաղի եւ Հայաստանի միջև կապը միշտ շարունակվելու է ու ոչ միայն քաղաքական առումներով, այլ ընդհանրապես ուսումնական, մշակութային, պատմական, որովհետեւ մեր կապ, այն կապը, որ կա մեր միջև, այս երկու հանրապետությունների միջև հարատև է։ Մայիս ամսին նախատեսվում է փոխադարձ այցհադրութի միջնակարգ դպրոց։